ձեզ հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, առաջին ընթերցմամբ ընդունվել է տոների եւ հիշատակի օրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին կառավարության առաջարկը։ Առաջին եւ երկրորդ ընթերցման արանքում բազմաթիվ կոնսուլտացիաներ են եղել թե քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներսում, թե ընդհանրապես հանրությունն է բավական լայն քննարկել եւ մենք առաջինից երկրորդ ընթերցման արդյունքում ուզում ենք առաջարկել փոփոխություն կատարել եւ հունվարի 2-ը եւս ընդգրկել ոչ աշխատանքային օրերի ցուցակում եւ այսպիսով օրենքի վերջնական տարբերակը առաջարկվող հոդված 1-ը կարդալ այսպես. Ամանոր եւ ծննդյան տոներ նշվում են դեկտեմբերի 31-ից հունվարի 2-ը ներառյալ ամանոր եւ հունվարի 6-ը Սուրբ Ծնունդ եւ Հայտնություն ոչ աշխատանքային օրեր։ Շնորհակալություն։ Եվ մեկ բառը կարծես թե հանել ինձ նոր բառն է հանել, նոր խմբագրությամբ, հա, չարել ոչ թե նոր խմբագրության, հետևյալ խմբագրության, նոր խմբագրության սա նորմատիվ իրավական ակտերի մասնորակի պահանջն է, ես կարծես թե արգելի գործընկերներ կարգի տեխնիկական բաների վրա չեն կենտրոնանում։ Հարցեր հիմնական զեկուցողին, պարոն Վարդյան, խնդրեմ